Անազատության մեջ գտնվող անձանց իրավական կարգավիճակը կազմում է նրանց հիմնական իրավունքների, ազատությունների ու պարտականությունների ամբողջությունը։ ՀՀ Սահմանադրության հոդված 16-ի համաձայն յուրաքանչյուր ոք ունի անձնական ազատության եւ անձեռնմխելիության իրավունք։ Մարդուն կարելի է ազատությունից զրկել բացառապես օրենքով սահմանված դեպքերում եւ կարգով։ Ազատությունից զրկված յուրաքանչյուր անձ իրեն հասկանալի լեզվով անհապաղ տեղեկացում է պատճառների, իսկ քրեական մեղադրանք ներկայացրելու դեպքում նաև մեղադրանքի մասին։ Ազատությունից զրկված յուրաքանչյուր անձ իրավունք ունի այդ մասին անհապաղ տեղեկացնելու իր կողմից ընտրված անձին։ Եթե ձերբակալված անձը ձերբակալման պահի 72 ժամվա ընթացքում դատարանի որոշմամբ չի կալանավորվում, ապա նա ենթակա է անհապաղ ազատ արձակման։ Անձին ազատությունից զրկելու գործընթացը սկսվում է նրան արգելանքի վերցնելու միջոցով։ Գործողություն, որը սկսվում է անձին ազատությունից փաստացի հարկադրական զրկելու պահից, ձերբակալելիս, կալանքը որպես խափանման միջոց կիրառելիս, ազատազրկման ձևով դատավճիռնի կատարածելիս։ Անձին ազատությունից կարելի է զրկել բացառապես դատարանի որոշմամբ։ Դատարանը, հետաքննության մարմինը, քննիչը, դատախազը պարտավոր են անհապաղ ազատ արձակել անազատության մեջ ապօրինի պահվող յուրաքանչյուր անձին։ Դատավարական հարկադրանքի միջոցները կիրառվում են քրեական դատավարության այն սուբյեկտների նկատմամբ, ում ոչ պատշաճ վարքագիծը խոչընդոտում է քրեական գործի քննության նորմալ ընթացքը։ ՀՀ քրեական դատավարության օրենսգրքի 128-րդ հոդվածի համաձայն ձերբակալումը անձի կողմից հանցագործության կատարումը կամ այն կատարելուց հետո նրա փախուստը կանխելու նպատակով նրան արգելանքի վերցնելն է, հետաքննության կամ վարույթ իրականացնող մարմին բերելը, համապատասխան արձանագրության կազմելը եւ այդ մասին նրան հայտարարելը օրենքով որոշված վայրում ու պայմաններում արգելանքի տակ կարճաժամկետ պահելու համար։ Հայաստանի Հանրապետության քրեակատարողական օրենսգրքի 11-րդ հոդվածի համաձայն Հայաստանի Հանրապետությունը պաշտպանում է դատապարտյալի իրավունքները, ազատություններն ու օրինական շահերը, պատիժը կատարելու ընթացքում ապահովում է դատապարտյալի նկատմամբ կիրառվող հարկադրանքի միջոցների օրինականությունը։